Şimdi biraderim ama herkes bu diyalogu tutan. Zuhal çıntı, eko viralıyım kardeşim biraderim. Abi şey imna takana, ne zaman mı? Mikas kaç tane? Mı hara da olur hocam diye biraderim. Problem çıkarsın. Çıkış da bir şey. İşte problem çıkar, eko viralıyım biraderim. Zuhal çıntı. Menak prosto, şu gide bir çıntı tatlım. Bana ekspanel. Şey menak zordu, var orada bir var orada. Ha, hiç kaldı. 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 Allah pastre Muhammed de kalmış. Ne oldu lan? Ne yaptı? Ben ama yapıyor lan. Çeviz kutluks geldi. Babu çarşısı mı da vazgeçiyor musun galiba işte. Hala baktık neyse bir kuraç. Asıl sahte. Bu mana da böyle sahte. Asıl mı? Hala bak olmasanız. Zed diyor şmenir vazgeçiyor diyor. Nasıl yiyiz? Ha sen yaptın ya sen bu bacını çok kovat patır yazdın bana. Ha bari. Biraz bir yerde cevara yazdın. Bu ne de lan dedi galiba. Bu ne de lan dedi. Bu iş repot yok. Bu iş var. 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 Sparapet. Kesin olarak da hayatta da sparapet. Şot bir akıl. Ne çatık zibilat. Türkü boşuna. Ama demin kayırım ama hukça gelip. Sen var ya amel. Yesin. Tamam bizim var boşuna. Zat işçi için kadis abi. Başkan olarak ben değilken. Şey mesela. Raçay vur. Yesin. Sen hukusun ne? Türkiye'ye peregamon ile bırak. Nasıl peregamon ile bırak? Asıl Dimati Bılgır'ı bu kadar. Dimati Bılgır'ı bu kadar. Çek. Bahari Yamacı'yı verir. Bana ne? Bence sen kalkar kadar tırtas vadi polde. Ya eşit ya kadar. Asetin kıta kule peregamonu mu kıskısı? Edi himar posteri tuha gülatsak, ben de postamı ve kıta, bu gün atık aşkatın. Değil mi? İlahi peregamonu gülüyor, hiç yamazın desin. Eda tere, aset, yasın der iş şey mazın, güzel bir ringa var. Aslında 10 dakika bu masma. 10 dakika. Asma, yas bizim ayız diyancı yitin, ne diyeyim? Avuş bitti masma, elinde 10 dakika bu. Ezeli, yukhoz kovu dostlarla apada çıkıyor. Kanyo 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 Dağ aramadır, karayla bir aptomuz, bir aptomuz yıkarır, tıramadır. Şikap klinik ile klinik kas, deli hakkas, sinunte kapıkır, arini, arini. Tamam başladık, karmak. Bir çöz aptomuna kanınız yolu çıkarlı artık. Yetes naradı. E de avuşumu nats, ez yolu çıkıyor. Hele el var ya, talih et etsem asa bu eti. Bir ama klinik klinik ile kaçına karayla, hani su su bu sabuş arasın, mijam kurutsun, mijam çıkarsın. La Müjil ya, vazgeçin çıkar, böyle kavuru jamara kavur değil. Yine, ara çaydı asla. Nasıl esin karosu, iş hastanın nerçeği. Mi 25 kilometre ağırıyım. Dırır ki sırpın tanın tırantısını ayarlı hendaklıyor. Ya ne biçim? O ne çek asıl böyle gelin kablo tüçek asıl. Eri kablo tüçek asıl. Bana burada da çeyrek asıl. Bana burada da çeyrek asıl. Bana burada da çeyrek asıl. Mi öyle bir kral gülüyor ki onlara. Yüz bu teşkaka. Vallahi ne kral. Ez yüz bu teşkaka asıl mı haber? Haber asıl mı Türkiye? Kişi posta. Nener şanlarım ve gedaşın mahtnaşının ve hiç mahtnaşınız. Bu sey gariz kırmızısın. Ben sen kodaşın kırmızısın. Formel pokaz kaldır ama. Şanta kanı kanı yakın bir tas sankam. Ne yaptın bu arada formel pokaz. Ben sen de sana bir tas sankam ve yiyip başlar. Tas sankam izleyin. Mi yakın basın mi yakın kapını almışsın. Onun için sağlasın. Mi yakın. Aras sen benleri gön. Formel aras sen benleri gön. Bazen es çoçatasından gitmek. Ben bu tarzı mandayım. Duvacım bakarım. Duvacım es komik bakarım. Vazgeçin. Hiç umar toga. Kötü çok kötü var hiç umar. Hiç umar da çok toga tutuyor. Ben ne yiyor? Hamadır mı sen? Biz yiyorum da tercih Bu şu vakitler yiyor. Mesela matik kanatlı. Es kişi zamanı biz böyle çıkarıyor var. Yok be. Bu arada ne oldu? Ne oldu? Ne oldu? Ne oldu? Maskeli mi kapatıyor? Maskeli mi kapatıyor? Asiyet mi? Lüzer mi var yiyor? Sabah zaman maskeli karşılasın. Aha bak kamer bir zamanı pakamayı. Bana pakamayı karzalarım var ama. Mesela bana gördüm. Karzalarım taskamayı korunmuş şeyleri var ya. Dursa. Bir
ես չգիտեմ ինչ ասեմ, այ ջան, վիճակը ծանր է, վիճակ։ Մեր բաղադրավոր խաչիկով զբաղվում ժամանակ չունենա, գիտեք կա, գիտես։ Բա։ Դա ազդանում է, ես ու կրիվը բորբոք ես նա ուզում եմ փակել տրանսպորտ կանի չես կարում հասկացնել։ Հասկացնեմ։ Նա դար նասնո վազգենից հավաճ ունեմ։ Մի հատ բա պապում քեզի։ Մի հատ թակավոր արա։ Չենց վազգենին եմ ասում։ Վազգենին եմ ասում։ Ասում։ Ասում դրա ժամանակ չանք կրկնում ա։ Մի հատ թակավոր արա, որ թե պոզի արա։ Ես թակավոր իշքով բարձրիա քաչում։ Իրա մազերը ու կտրեն, չէ՞։ Պոզը դիտելն է, չէ՞։ Պոզը դիտելն է գլուխը կտրեն է տալիս։ Մնում է մի բարսավի, մեկը թակավորը։ Մազերը երկայնա։ Ինչ արի, ասա ինքան չվա։ Ասում ախպի չն ասում։ Ես դու ինչ որ տեսնալու ես, պետք է ոչ մի ինչ ասես, չէ՞ գլուխը կտրեն։ Ինչո՞ւ է բարսավին, բացնա հիշում եմ։ Ես մնա այ, գրես պոզը կա։ Մազերը սկա դնի, բայց ոչ մի ինչ ասես։ Սուրը լավ թակավորը ոչ կարաս, դողդողալով մազերը կտրեմ հարիֆը։ Գնամատու։ Ոչ մի ինչ ասեմ, իրա գոտը մարդ փորում է։ Ես վարսալի։ Գալի փորմիլա պավալի, այդիա։ Նա՞չա։ Ո՞նց է փորումը։ Ասում եմ ինչ արա, այո, էս արա, մեկ էլ հարևան հարց է դարձնում, ինչ արա։ Ես դեպի գախտնի կունեմ, փորս սուրում, ասում չեմ կարա, ասում եմ գնա ջրուր քթի, դա դար ջրուր։ Ու իր գախտերը դա ջրուրի։ Բա փորը դիշտ էլ ուզում։ Ասում եմ, գրեմ ասա, մա դա դար ջրուր ա քթնամ, չորացած էլի, քիչ չորացած։ Գլխը կողմ է դներս, կողմը թակավորը պոզունի, թակավորը պոզունի, թակավորը պոզունի հանգստանում է, լավանում է, գալիս ատուն, ասում եմ մի ամիս, այդ պոզից, գջրոլից, մի հատ եղեք է դուզ գալիս, եղեք, չո կարող ասնելուց, նկատում որ լավ եղեք, թարում տին եղեք, կտրող շլի ասարկում, ինչ պիչմա գորմը թակավորը պոզունի, ինչ պիչմա գորմը պոզունի, հիմա մերն է եղպայ Մենա, մենք անձնացում ենք, ասում չերի, դուք ուզում եք խաչիկով, ասում ո՞վ, շատ լավ է մամբել ջան, տանի մենք ջանի մենք ինչ ես։ Ես հակառակ ասում եմ, ասում եմ, թե ժողովուրդն է սխալը, այդպես վիճակը, ահավոր ծանր վիճակը, ասում եմ, 6 վիրավորը դեռ նրանք երասխում, անաստարան, 6 վիրավոր, որից 4-ը քաղաքացի է, որից կռում եմ, ես զգուշ եմ, որ դու չես կռում, դու անձ զգուշ ես, իհարկե, ու կռում անձ զգուշի, զգուշին չի կռում, ո՞վ կմի կռում, դու բայերիկ սպանը, հիմա բայերիկ չկա Հայաստանում, սպանը քաղաքացիները, որտեղ մարդիկ են Ես կողմում ու սկսածն եմ, դեք դու նկարում ես մի մնաց դրա զում ստամոտը կապացի ծապիջը։ Մի երեխա մոր մահացել է, ասել է, տոնի բնազդով Իրանը քաշում է։ Իմանալու արդյունքով մահացել է մայրը եւ իր երեխան։ Որտեղ։ Բանը ես տարուշ շատան։ Բաժաստ։ Որ չեմ մտել պատվարա։ Մի 10-15 հոգի դարձանում են մեր դրանցից իրենի 10-ը ոչ ավտոմատ է դեսը մշելու։ Բայց ես ստիպված որպես բան է չի մնան կամ էլ իրան չասեն մախտած կանեց թողնումա գնում նա ինտեղ ինչ կա ես եթե ինձ 5 օր ժամանակ տա խաչի գյուղիշ կամ ջալցուն կա 20 տարեկան միջով 40 տարեկան չէ ես 5 օրն է սորացնում ավտոբուսում կրակի հարցակներ ռուսաց զապ իրան համբարը գոնե էտանեն գոնե էտանեն էտանեն է ուրիշ բան ասում եմ ասել պոստերս դու գնա տվասմա միջով ասա գոնա պրոշմ դու պոստեր չես դու գոնա ճիշտ ասում ճիշտ ճիշտ են օրը դիշերը այդ բայովի սնարը ես որ արդյունքը սահ պոստերն է ժամը Ես բայց սնարյաձ ես 24-ը դերենցից դրան գործի ծտերի վրա բաժան որ պոստը գնացին բոլորն էլ քնացին ու մեկ է չկա դրսում դին է համ ղեկավար հետ 20 հոգի արգել է ինքն է նրանց երևի կես ժամ չհասնես էլի դրսում մնալու համար մեկը չկա որ բանալեր ասեր հենց կգան մեզ էստեղ մեր զենքով էլ մեզ սպանեն բանան։ Ընդամենը կես ժամ էր հասնում դրանց բանանել։ Ես ավեշի վկայելու պատասխանը ինքան հեշտ է, սուրքական վարիանտով։ Այո, պատասխան փող ես չէ։ Չէ, չէ, դու չես։ Ասեմ վերխոշքի նրանց։ Վերխոշքը դես մի մայս, ես ապուշ ու նամալ չանի, ստե, միջի գյուղը դերվում։ Ես դու պատասխան կտա։ Դաշյած մարդ չեմ ուզում, ասեմ մենակ մեր ճոկատով 5 դեր գյուղացի, ինձ ոչ մա պեջ, գյուղացները կա պատրաստ են։ Իդ նա դու մա խոսել եմ արդեն։ Ինձ ոչ մա պեջ, ձեզ մարդ պեջ, դուք ես ճակատը մնա պաշտպանը 5 հոգի եք դուք։ Մենք էլ 30 հոգի։ Մենք ավուշով եկալ ենք։ Խնդրը մաղաչան պաղատան մաղը ծավատ տարը չկմա դե թուրքեր եմ է, դոս թուրքեր եմ է ախպեն են իչկրան դեմ ախպեն։ Վազգեն ընդամենը կարա իրան չասի, մենք չենք վեկալել, մեր արաբներ կան, դրանք են վեկալել, արաբոջը կատա վեկալել։ Ես որ ամչորս վազգեն ընդամենը կարա թուրքերը կրակում են մեր Բայց նա որպես բանզեն կարգին կմարանիս կամ ասկալ դու սայք է, դիմա տաժա, տազա Հան գեներալների, ադմիրալների մետ է Կազերկեր կա, բրոնի
չի կարծում որ գախտի։ Եթե ուզի կրեմ շարանը, հարաբար կամել եմ տալ։ Նույն է հարաբար ու մասի չակ։ Այս ի չակ։ Ուրեմն չորտերը հարաբացի կրվում է, միջև ես կերջում ես մեր տեղ հասնելու։ Մալ բելին, խոջլարը, հարադաղում, խոջալում, Ստեպանակյանը չուսնում շրաբացի։ Մի կիլոմետր հեռու մալ բելին, Ստեպանակյանից։ Ու տրասը փակվում է, չորտերը Ստեպանակյանից շարժ կապվում է։ Մտանք, մեզ ու հետ գնալու, մալ բելին հանեցին, խոջլարը հանեցին, մտանք հարադաղում հանեցին, մարդուն ճանապարհը բացեցին։ Ուտ կամ ժամանակ մնա պուշկա, ու Սերժ։ Զանգավալ Լեմոնն ասում է, մանվել է բարձր հարադաղի վրա, Ստեպանակյան տրամադրությունը։ Իսկ ու գնացել են, Ստեպանակյանը չի եղել։ Ինչն է ռմբակոծությունը չհասկացա։ Ինչն է ռմբակոծությունը։ Այդպես բան է եղել։ Եթե ասել Վազգեն չի ձեզ լինի։ Արսեն չի գիտեմ, երկրորդը չի լինես, չէ։ Արսեն դու։ Կոկայը տվեց։ Ասում էր ամեն տեխնիկայի զենքի թերապետում եմ ուզածի պես բացի տանկը։ Բերեք ինձ մի քանի հոգի եւ ինձ պես ներկան։ Դա դնում եմ դասալի հետևից ծառան բանան։ Ինչ դա դնում եմ ձենքը։ Ես գնում եմ 1000 մարդ ասեց էլի ոչ մի բան չէ։ Ասես ես գնում եմ հետևից։ Թեկուս այդ ես հավատում եմ ոթի գնում։ Ինչի՞։ Հավատում եմ։ Թաթուրն է մենք դաշնում։ Հենց մի բան խոսում ենք, չէ՞ դեմ ու իջանելը ստանդարտ, Թուրքիայի հետ կամուրջն է դնի գալու ու չի մնում, գրատականությունից քաշվել։ Եփանձը։ Իտալական գրատականությունից։ Դեռ շուտ քաշած տրակից ու գիրը, գրատականությունից վերել օֆիցիալի կողմին պարկոնի։ Ընդգնացնա փերը, ըստ պարկոնի դերերը։ Ինչ են շուտ քաշվում։ Մենք կրվան մատնաշնում, դիմա բանակի ամանելը, ես մենք մի տարի առաջ ուներ, որ մատնաշնում կրնել շարունակ։ Գիտաշնիկ չկրվա։ Ամոնա մտա դես բանակի հետ։ Մտավ գյուղ, սկին գյուղացների կրակելը, ծեծել է, բան թալանել է, բանները վարելը, թե թաթուրներ ինչ անի ասում, դեռ որ մենք մարդնաշեն կրում ենք, հասույն ինքը չկարող պատերազմել, չի ստացում իրավունք բանը, գրանդը կանցուց քաշում ասում դատարացրել եք, էլի բանը, այս կոտորած, պարկոնիկի ես բռնում արուսի, դատարացրել չէ բացեմ թողում կանցուն ձեր բռնանը ձեռս, այնց քաշչում պարկոնիկի փախրում ես գրանդը թողում ա, ինքն ա, տրակում ասում Ես փառատային եք շատ ունենք ապրել։ Լապտակ շատ ունենք, ուղղակի դրանց օգտագործելու ձևը չի լինում։ Ճիշտ։ Բա այդ հիմա հարաբար մեն բանով եք թռում։ Դերտերը։ Ուրիշ։ Ես դարը մարտին շտուրմագի դեսալ դի։ Ինչ կա թրիշկուն ես հարաբար։ Ինքը թրիշկուն լուսնի կա չթռնում։ Ամենամոտ կետը որն է։ Ամենամոտ կետը մեկ 40 ռուբլիով ասնա Թուրքիա հողով 40 ռուբլի։ Դերտելու 40 ռուբլի նրան են կրակում, գերձ են կրակում, զղամա։ Իսկ դրանը որ չի մանը, ամբողջ ճամանով դրանք ու չեն կաննած, բան ու դենակ, ասենք։ Ճամանով, բայց շատ երեւի շատ դժվար է, չէ՞։ Սարերի միջով է։ Բանը կանած, ու բանը չկա, ասես յուղի մեջ մա մարի մաստրելա են տվել Թուրքի։ Ասում ես դերտելու դրանը մաստրելա խփի, շո։ Դա քիչ շատ խփում։ Ոսա յուղի նա դի կա յուղի։ Դա կապի։ Դա անես չկա որ ասենք մինչև այդտեղ հասնելը մաքրած լինի միայն հայկականներն են, թեկուզ նրանցն են, բայց հայկականները։ Չէ, դա չկա։ Ո՞նց կան։ Սա Թուրքիա է, Քելբեջանն է ասում, էլի։ Քելբեջանը քանի կիլոմետր։ Չէ, բան իմ ասում, ասենք 40-ն բաց։ Ղարաբաղի հողի մասով։ Ղարաբաղի հողում ոչ թե Ադրբեջանը բան գյուղը։ Դա Ղարաբաղի հողը, չէ։ Օտնախին ու դենդի հայկական գյուղերը։ Միչե մտնելը։ Միչե մտնելը մեկ քեժը։ Միչե մտնելը չեմ ասում, հենց մտնելուց ասենք ճամանամերձ Թուրքիայի գյուղ չկա։ Ղարաբաղի հետ։ Ղարաբաղում, Ղարաբաղի Թուրքի յուղ։ Ղարաբաղի Թուրքի։ Կար քարած ինքը տեսա։ Մնաց Շուշի։ Միայն Շուշինա իր մեխանի յուղերը։ Սա հանել մակրելս։ Այդ քիչ չկա վերցնել այդ Շուշին։ Ասում են լա բանած չկա վատրամատը։ Խոր հոգի շաբաթը վեկալում են չեն կարող։ Միջեր մենք ճիրան շուտ չի ածանում լա քաջա։ Դե շուտ եմ ասել, եմ միամս աշխում ասում։ Բայց մի բանա թող ասեմ, երևի չեն ուզում վերցնել։ Ինչի՞։ Որտե՞ղ վախկոտը։ Չէ, վախկոտության համար չեմ ասում, կարող է ես խոսել։ Ինչ որ դրա վրա էլ են, չէ՞, ուզեր հիս փայփայեմ Թուրքերը, դրանով ինչ որտեղ մի քիչ մեղմում են իրանց բանը։ Ասենք որ էդ էլ բանան փաստորեն նրանք ուզած չուզած ամենա ուզած ձևով բան կանեն, չէ՞։ Իսկ քո կարծիքով ախպեր, եթե Շուշին ենք անենք, գյուղեր անենք, Արդյոք հարավ Թուրքը չի ասի, մենք Ղարաբաղում ոչ մեկ չունենք, մենք կռվել ենք չանենք։ Կոպան ձևեր ասեն, չէ՞ մարդիկ։ Հետո նե Շուշին հանենք, մոտիկ անում ենք Հայաստանի սահմանին, դա մենք 8 կիլոմետր ամեն բաժանում, Գորիսկովից Լաչինով, 8 կիլոմետր։ Իսկ 8 կիլոմետր մենք Լոբոժանով կանք չեղքենք, որ Ղարաբաղում հանգած վտանգ սպառնա։
Շուշին որ չանել Ղարաբաղի բաղչերն ավել։ Հա, բայց մենք որ ստեղից գնում ենք առաջ Ստեփանակերտն է հետո են Շուշին, չէ՞։ Մի կիլոմետր է ծերում։ Մի կիլոմետր ընդամենը։ Ուղի գծով մի կիլոմետր։ Ճանապարհը 4 կիլոմետր է մտել։ Ճանապարհը մենք բլոկ են դրել որ տաղ ու չաթը մտել։ Մենք բլոկ են դրել հայերը դեպի Շուշի տաղ ու ճանապարհը։ Հիմա ավելի հնարավոր չի այդտեղ ասենք մի քանի տանկերով գնալ կա։ Շուշի։ Չէ, բանով։ Լաչինով էլի։ Չէ, տանկով հնարավոր չի։ Տանկը շուտ կխտնվի, տանկը հնդեր չի արտերասնում։ Ներային պայմաններում տանկը դա գործիք չի։ Տանկը ավելի դանդաղ է, ոչ մանևրստի է, շուտ շուտ կգա։ Դրա համար կա BMP-2։ Շատ ուղղ կա, արագաշարժ մեքենա։ Դրանք շատ լավ են։ Բայց դա մենք չունենք, ունենք մի քանի չնասած։ Բայց Լաչինի համար մենք դա էլ պետք է ախ եղբայր։ Ուղղակի Թուրքիան կան վախկոտ նապաստակ, մենք ենք ուղղակի ոչ համախում մենք, ոչ նախած ենք մենք, դրա ու մենք չէ կարա ոչ մնացուկի ասնում, թե չինչ է ասնում, ես էլ եմ ասում, դու փորձում եմ այդ համաձայնեք մազգեն ասնեք, ես 20 մարդու երջեն է տանում, 20-25 մարդու, ամուշը ներող ուսում, 20-25 մարդ։ Սավնենա, որ մենք միշտ հետևանքի մասին ենք մտածում, ամեն հարցակումից առաջ, այսինքն ոչ թե ճակատներ, այլ վերելները և ժողովուրդը, մտածում են հետևանքի մասին, բա որ վկանենք մեր գլխին ինչ կգա։ Համա հետևանք է այնա որ վեկալու։ Մամին ինչ որ ձևով օգնում է։ Չէ, չէ, վաշկին է, կտակը մագարտակը։ Հա, զենքով փապուշտով։ Բայց ինչ որ շմարը չէ։ Դե գիտես ոնց է, մախտել։ Մեզ ոչ մի ոչ մի չի ասում, ոչ Հայաստանը, ոչ էլ։ Մեզ այստեղ չեն սիրի։ Ոչ մի, բայց դա կապես ինչ ուզում են կանոնը։ Երկու մեկի հաղոջ են կանոնը, նորմալ։ Պարզ է, հիմա այստեղ միշտ էլ երևացել է, եկել ես ասել ես ինչ անեն, որ կարա իր առանց որևէ մի բան ասել։ Այո, այո, բրո։ Դրա համար վազգենք է գիտեն, միշտ էլ առաջ օրվանից դու եք տեսել։ Ոչ միլիցիան մեզ նեղա, ոչ պարլամենտն է մեզ նեղա, բայց դա կապես դաշնակ մի բան անեն, չի միլիցիան անդեն։ Մենակ մեր ջոկատնակը, մեր ջոկատնակը։ Բայց հնարավոր է ուժեղանան սկսեն։ Իրակ, բդի այն ուժերան գավ այդ տրանը, հիկ ավել եմ ուժերան։ Ես ուղեմ չոտում եք պարլամետի շատ զորկ ունենք, ինչ այլ եմ ես է։ Մեր չկան նում ես։ Հուսկան միր հասկա բարակ արդում, բա մետ պոլ կա։ Բոլոր տեղեր, ասեշ կրազը բաշ։ Եթե շատ նեղեմ ես, մենք կարակ ամլապակասը 1500-ի մարդ արենք։ Ձեզ դա պետք է։ Հիմա նա մենք 15 մարդ Իջևանում ա, 20 մարդ Ղարաբաղում ա, 20 մարդ այլապորտում սպասմա թրիշկի որ խալիկը հրամատա, գանցներ կրակի միտալ, ուշտրում, հետ ընտներով։ Հատե են ստոպում են լիկ հաղափված տարեքը, մենք ենք ստեղ 30 մարդ ունենք։ Մենք ենք սպասում, նա դոտում են։ Հիմա մեզ ինչքան էր տարդոցներ ունենք էտ։ Բայևոյ։ Կրակադիլի տիպի է, չէ դրան։ Հա, չէ կրակադիլ, չէ կոբրա է։ Կրակադիլը, չտես տուրկա է, դրանք են սրան կոբրաներ, ավելի հարդ կտով, նրի բայևոյ վերտարոցներ։ Ուրեմն երկու հատ կոբրա կանած են նավ բանում այրապորտում, դրանք տեսել են։ Ես Երևանի։ Հա, մետ ուտել տրեշը թե բան պա բախանը պաղասան տեղ։ Իսկ իմ երկու կի այրկու հատ կարծեմ նրան հաջում կա տարզին եմ կա։ Ես խարը մի 4-5 հատ երևը չավ։ Իսկ դրսից բան չես բերում, թե չես բարում դրանով։ Եթե զբաղվես յարգի կբեր։ Ռուսաստանից։ Զենք։ Բերում եք չեմ բերում, բերում եք, բայց սեն զենքը չել իմա թազապարծյան մենք զենիտային կար ինչ-որ, ուզում ենք շարը ազնավետ աղպերանանք նրանք ինչ է ստացում, շարը լմ ինչ դուլերով փոխտ ազնք արմակ, ստացում եք ավասկանք, ադնավետ նա համանեցիկ։ Խիշարլոնդուս, Ֆրանսիայից փոմա աղերք է մեզ համար, զիմնի փոմա, որը սպիտակ ունի, որ զիմնի աղերք է, 50 հատ, դե գալ տակում են արել։ Որ մտնեմ դրա տակում կոտորեմ դե ասենում մազում է։ Հայ այդքան անում է, դրան այդ պաշպանող նովա է, մեկը չի տալիս սատկասնի։ Դրա այս մազերի մեջ ոչ չէ։ Ասումա, գիտես մեր խենք ես որի, այս որի, հասել ենք այս օր հասական որ 4000 քառակուսի կիլոմետրից մասելա 30000 քառակուսի կիլոմետր։ Գիտես ինչի վրա ասա։ Որտեղ մենք մեր մեջի բաթին չի պատժը։ Ասում եմ, վայ, դեռ մենք հայը մի բուր հայը։ Դեռ մենք ազնիկ պրոստն, դու պատժի լա պետք։ Դեռ մենք ման պատժ ավելի լկտի արա։ Դես վրացի իշխան գերացի կանաց, մտո նապի անդամ դառա։ Հետո ի՞նչ մի, ասենք 500 վրա սատկեց։ Ինչ անի։ Դու 500 հայ սատկի, մենք ես ըննեմ։ Բայց այդ ազնիկ պրոստը լա պետք։ Միջի ապուշին չպատժի, պատասխանատվություն չկանչվի նրան։
Եսօր այս տարի այն բարբարոսությունն արինջերում ան իշխանության հետ եղանք։ Բարավ։ Այդ ընթացքում արդեն Վրաստանի ՆԱՏՕ-ի մտնելու հարցը լուծված էր։ Ինքը մի ամիս չղեկավարեց, ռեսպուբլիկան դառավ ՆԱՏՕ-ի անդամ։ Եթե աստված շարի մեն, մի տասը համախմբեցին, չէ, Թուրքիան են, խաղում Թուրքիան գրավելու։ Դաստումիջ մի շքրտա, տասով ես միանանք իր հայրը, պայն մեջ գիտա։ Անշահախնդիր։ Անշահախնդիր, սրբերով գնանք, մենք չենք այնել։ Թուրքը նապաստակ է, ցավատա։ Եթե դես մենք քաջենք, մենք քաշենք, եթե Թուրքը նապաստակ։ Ճիշտ։ Թվախ կոչներ են դրանք։ Այդ տեխնիկան, այդ ամբողջությունը դրա մարդը դրա մարդը ճիվակը գալիս է Մարաղագյուն ավերը մա 15 տանկով մտել է Մարաղագյուն։ Մարաղագյուն էր Մարուշովանի խփած Մարտակետի շրջանի Մարաղագյուն Ղարաբաղում։ Իսկ դες յուղ քանը մտել պաշտպանում 6 մարդ ընդամենը։ Սամանամերտ Միրբաշինի խփած յուղ 6 մարդ մաշկով հսկա յուղին դավերներ պաշտպանությունը։ Տանկերը մտրել, ցավ լեգապատա ճողոպրել։ Հիմա մավելնես յուղ չկա, չէ՞ որ Տիսա հայկական Տիսա ադրբեջանական ավին։ Ուզում եք աշնոր գտնենք քաղաքի սարը։ Բայց այդ ընթացքում ասենք էր Գրգժանը տենց էր, չէ՞։ Բանի Ստեփան, այդ ո՞նց էին այդ դեպքում անում։ Պաստորեն այդտեղ տարբերություն չկա, չէ՞։ Հարևանը կարող է թուրքներ են, մյուսը հայ են, մյուսը թուրք, չէ՞։ Այդտեղ ո՞նց էր նա։ Դա քեզ համար է խորտ։ Այդ ինչ խորտ է, չէ՞ քեզ համար։ Իսկ դրա համար դրանց համար խորտ է, ո՞նց կարելի է Թուրքիա համատեղ չափերը։ Առանց Թուրքիա ո՞նց կարելի է ապրել։ Իսկ լավ քուրսի ոպես էլ Ստեփան Ագել լավներ է Ղարաբաղը 4 կողմը։ Իսկ կամ սա։ Ինչ կորը եթե վեցնենք գործի ճարը կտենա։ Մենք գնացինք Վազգենի մոտեն։ Վազգենը սուտի է։ Իսկ առաջինը ուրիշ բա։ Բաղը գյուղացներից հավաքեն թող մի 60-70 տղա ջահելից։ Ես իրացի ոստեմ ստեմ։ Մի հին բծում լավ պարապաս, ավտոմատ կրակեր, մանյուրան են հարցակելը։ Մենք պարզ բայց։ Կարևոր բան։ Սակայն դա օրոք չէ պարապումից։ Քշերը տրիվոգա, ցերոք ամեն ձևի, Ղարաբաղում ինչ որտեղ հոտել են պատրաստել։ Ինչո՞ւ։ Զենքով կտա մավես։ Զենք կտա բայց կամ ատեր։ Կտա։ Կտա կու դաշ ձենց, ապի ճոշտ է։ Ոշտ է։ Ոշտ ու կրվեն, ոշտ մնա, պատրաստի վասկայան սակամ, ստե խոնդորը փչանում ապի։ Կարևորը։ Չի խաչի խոնդորը փոփոք շատնալ։ Բայց իա մանը, բոբոկը մանը։ Բոբոկ չկա ձեր շուտը։ Ասացի ինչ ես։ Ճարակը մանը փոփոք։ Բանը, մանը երի մանը տեսակն է մանը։ Այդ ինչ է մանը։ Եթե կա մի մարդ, մի մարդ ասում է, բացի վայոց ու ուրիշտեղ կա, ինձ ձեր կտրում ներ կա։ Ամեն դեռ լավ կտա դու մարդը սկսում է տան իրարից չկարած։ Վայոց ու հա, ընտանգերը չէ։ Բանով։ Պատարակը մոտն ասում։ Ստաղերը փչացրեց իր ղազնը։ Բայց դեռ աչքու պաշտպանում է։ Այրացքը ջուր է խառնում։ Հակամերը ջուր է խառնում։ Որտե՞ղ։ Հետ կողքը։ Դասը այն է, թե մարդիկը։ Ժամանակը դրան նո մասը բայց գրավոդի։ Գերակ կտա։ Իսկ դեր ասել որ դերոնացիայից։ Դե չափը ուժը հպես կտրակի։ Կրակի մեջ ցես, ոչ մաչին։ Դե սակսես կրակի մեջ կտրակի։ Չափը ուժը հպես, էլ կտրակի, ցա դերոնատնա։ Դե որ չի ասել մարդը ինչ անի, չգիտի մարդը։ Նա ավելի չգիտի։ Դրա համար ճիշտ վերաբերաշակում մեզի։ Էս սա հավաճի։ Ես չորացնեմ։ Չեմ։ 5 օր, 10 օր, 10 օր որ լավ կամ որ լավ չի, մի ամսեք ուրա, ինչ անի։ Ես չորացնեմ, չորացնեմ։ Մի պո, մի ռոտ։ 60-ից 80 մարդ։